Ռիս բարի լույս եւ մեր եթերում այսօր գրքի շնորհանդես է։ Այսօր մի շատ հետաքրքիր եւ օգտակար գիրք ենք ներկայացնելու եւ կարծում ենք այն իսկապես բոլորի համար է կարեւոր։ Նյումեգը ներկայացնում է հայ հեղինակի Գոր Կարապետյանի առաջնորդության եւ մենթորության մասին հայալեզու պրոակտիվ առաջնորդը գիրքը։ Գրքի մասին այսօր խոսելու ենք նաեւ հենց հեղինակի հետ եւ մինչեւ այդ դիտենք գրքի տրեյլերը։ Տրեյլերը անմիջապես գովազդից հետո է։ Գիրք անձնական պատասխանատվություն վերցնելու, առաջնորդելու և փոփոխություն բերելու մասին։ Պրոակտիվ առաջնորդ դառնալու գործում մեթոդներ ու պրակտիկ խորհուրդներ, որոնք հիմնված են միջազգային, տեղական ու անձնական փորձի վրա։ Գրքում պրոակտիվ առաջնորդության ունիվերսալ ալգորիթմը պատկերվում է բիզնեսի, կրթության և այլ ոլորտների գլոբալ ու լոկալ ազդեցիկ օրինակներով։ Նյումեգը ներկայացնում է մենթոր, քոուչ, թվային մարքեթինգի մասնագետ, մի քանի ընկերությունների համահիմնադիր Գոր Կարապետյանի երկրորդ գիրքը՝ «Պրոակտիվ առաջնորդը»։ Հեղինակի հետ զրույցի միջոցով փնտրեք լուծումներ, գտեք առաջնորդության, մենթորության և հոգատարության բանաձևը։ Գոր Կարապետյան, «Պրոակտիվ առաջնորդը»՝ ինչպես ոգեշնչել, միավորել, փոխակերպել։ Գիրք ուղեցույց այն մասին, որ պրոակտիվ առաջնորդ չեն ծնվում, այլ դառնում են։ Գրքի գլխավոր գործընկեր ՎՏԲ Հայաստան Բանկ։ Բարի լույս, այո։ Բարի լույս եւս մեկ անգամ։ Այսօր մենք խոսում ենք առաջնորդության մասին, մենթոր, քոուչ, հաջողության թաքնված կողմը գրքի հեղինակ Գոր Կարապետյանի երկրորդ գիրքն է լույս տեսել։ Նյումեգը հրատարակել է հեղինակի երկրորդ գիրքը՝ «Պրոակտիվ առաջնորդը»։ Գրքի շնորհանդեսը եղել էր Նյումեգի ձմեռային փառատոնի ժամանակ, իսկ հիմա կզրուցենք գիրքը արդեն ընթերցած երիտասարդ գործարար Վարուժան Բաբախանյանի հետ։ Բարի լույս, Վարուժան, շնորհակալ եք, որ եկել եք։ Դուք կարդացել եք Գորի այս գիրքը, թե՞ ո՞վ։ Այո, արդեն հասցրել եմ կարդալ։ Ձեզ դուր եկել են։ Շատ, շատ։ Դուք նաև հեղինակի հետ ընկերություն եք անում, և ինձ թվում է արդեն այլ աչքերով կարող եք ընթերցել գիրքը, քանի որ նաև հնարավորություն ունեք իր հետ շփվելու և պատկերացնելու, թե նա ինչ է ուզում ավելի շատ հասցնի հենց ընթերցողին։ Այո, սա Գորի երկրորդ գիրքն է, առաջին հաջողության թաքնված կողմը գիրքն է։ Ընթերցել եմ, քննարկում ենք միշտ իրար հետ, խորհուրդներով կիսվում ենք ու շատ ոգևորված եմ, որ նմանատիպ արդեն երկրորդ գիրքն է լույս տեսնում ու շատ ոգևորված եմ այս գաղափարը։ Վարուժան, ձեր գործունեությունը ծավալելիս այս գիրքը որևէ բանով կարող է նպաստել։ Դա երևի ամենակարևորն է, ինչենք մենք կարդում, վերջո ստանանք գիտելիք, որպեսզի օգտագործենք կյանքում և պրակտիկայում նաև։ Մանավանդ այսպիսի գիրք, ոչ թե գեղարվեստը։ Այո, իհարկե, այս գիրքը նրանով է շատ հետաքրքիր, որ ինքը համ նոր սկսնող գործարարների համար է, որոնք ագին բաներ կարող են ստորել, համ էլ արդեն իսկ կայացած մարդկանց, որոնք կարող են ընթերցել և շատ բաներ քաղել։ Գիրքը իրականում առաջնորդության մասին է, պրոակտիվ առաջնորդ գիրքը, բայց մեր պատկերացումների ոչ ստանդարտ, այսինքն այսօրվա կարծրատիպերը ինչպես են, որ առաջնորդը դա բոսն է, որ հրամաններ է տալիս, բայց իրականում Գորը ուրիշ կարծրատիպ է առաջ բերում, որ իրականում առաջնորդը դա հոգատար մի անձնավորություն է, որը փորձում է սիրով հոգատար լինել, սոցիալական պատասխանատու լինել այն անձանց հետ, ովքեր ում հետ, որ ինքը աշխատում է, և բացատրելով փորձում է, որ իրեն հասկանա։ Այսինքն առաջնորդի կարծրատիպը, որ մենք միշտ ունենք այսպիսի կարծրատիպ, որ խիստ, այո, բոլորը վախենում են եւ այլն եւ այլն, սա կոտրված է այդ կարծրատիպը եւ այսօր դա ժամանակից է կոտրված, հետաքրքիր է, որովհետեւ չէ՞ դա։ Նայեք, այսօրվա մեր իրականությունը արդեն իսկ մենք շփվում ենք շատ այդպիսի գործարարների հետ։ Ընդհանրապես Գորը ինչ է ասում, ասում այսօրվա մեր իրականությունը դա 16-ամյա, 17-ամյա լայվ քոչերի եւ 60-ամյա մոտիկից գող տեսած մարդկանց միաձուլված հասարակությունն է, ու պետք է այդ կարծատիպերը տիպ կոտրել, ավելի շատ կրթվելով, ավելի շատ մենթորական գործողություններ բանանելով, ծավալելով, սովորելով, ամենուր սովորելով։ Ձեր պատկերացման մեջ ինչ է առաջնորդ լինելը։ Կարո՞ղ ես արդյոք գիրք ընթերցելուց հետո կամ սովորելով ինչ-որ կուրսերի հաճախելով դառնաս ի վերջո առաջնորդ, թե դա պարզապես հմտություն է, որ արդեն այդպես ծնվում ես դու։ Ես կարծում եմ, որ կարող ես դառնալ, իհարկե բնատուր տաղանդը ծնել շատ կարևոր է, բայց շատ բան նաև ընթացքում սովորելով, կրթվելով է հնարավոր հասնել։ Առաջնորդը իմ պատկերով դա անձ է, ով անընդհատ տալիս է, հայրենասեր է, սոցիալական պես պատասխանատու է և մենթոր է նաև, այսինքն
valoris կյանքում եղել է շրջան, որ մենք ունեցել ենք ունենալ մեկին, ում չենք հանդիպել, եւ այսօր մենք կարող ենք դառնալ այն մարդը, որ կարող է կրթել, ինչ որ բան ավելի շատ իմանալով, իր փորձով կիսվելով, առաջ տանելով հասարակության, որտեղ ես համոզված եմ, Գորնել իր գրքում ասում է, որ մեկ մարդը կարող է իր ընկերների շրջապատում շատ բան փոխել։ Դուք դες համարում եք առաջնորդ։ Այո, ինչ որ չեմ։ Դուք ինչ եք մասնագիտությամբ։ Ես ավարտել եմ Հայաստանի պետական տեսագիտական համալսարանը, այնուտեղ Անգլիայում եմ սովորել, MBA եմ արել բիզնես ոլորտում, կառավարման ֆակուլտետ։ Այս գիրքը ընթերցելուց հետո որևէ բան փոխվել է ձեր մեջ, թե դուք գիտեիք այն ամենը, ինչ այդտեղ գրված է։ Չէ, շատ բան է փոխվել։ Իրականում գրքում կան շատ բարձ բաներ, որ քեզ թվում է դու գիտես, բայց մեկ անգամ ես վերընթերցելով դու ավելի լուրջ ես նայում, ավելի հստակ ես գիտակցում, օրինակ այսօրվա մեր մարտահրավերները, մենք ապագայի մարտահրավեր, այսօր մենք ուրենք մեր կրթական վիճակը, ինչ մակարդակում է, մենք ինչ խնդիրներ ունենք, մեկ անգամ ես ֆիքսում ես եւ առաջ ես գնում։ Գրքում իրականում այնքան սեր կա, այնքան հոգատարություն կա, դա շատ կարևոր է, որ կարդալուց դու ավելի քեզ պարտավորված ես զգում, որ դու սոցիալապես պետք է ավելի պատասխանատու։ Արտակը շատ ճիշտ հարց տվեց, որքան ժամանակ է, որ այդ կարծրատիպը կոտրվել է, եւ այսօրվա մեր օրերի առաջնորդները արդյոք հենց առաջնորդվում են հենց այս, ոչ թե գրքի, այլ հենց այն խորհրդով, որ պետք է լինել ավելի հոգատար իր աշխատողների հետ, ոչ այդքան խիստ, ավելի ընկերական հարաբերությունների մեջ լինելով։ Բայց դա նաեւ ուղղակի գալիս է նրանից, որ հիմա ուղղակի շուկան է լայնացել, թեև փոքրանալու աշխի, որ նրանք կարող են կորցնել լավ աշխատողների այսօր, թեև կարող է նաև դա է փոխում առաջնորդության սխեման ինչ որ միտք։ Այո, իհարկե, այդ հարցը կա մանավանդ Հայաստանում, դուք այսօր գիտեք ցանկացած գործարարի, որ հարցնեք, կադրային խնդիր կա, առաջնորդների խնդիր կա, մարդկանց, ովքեր չեն վախենում իրենց վրա պատասխանատվություն վերցնելու։ Ես վերջի 2-3 տարին շփվում եմ միայն այդպիսի գործարարների հետ, ես կասեի, դա սկսեց Մանթաշյանց բիզնես ակումբից, երբ որ ես միացա իրենց, արդեն 2.5 տարի, եւ մեր մոտ այնտեղ կարծատիպը արդեն վաղուց գորի նշված առաջնորդի կերպարն է։ Հետաքրքիր է, դուք աշխատավայրում ինչպես եք, դուք Անգլիայում կրթություն եք ստացել, այստեղ աշխատում եք, իրականությունը այլ է, կրթական այդ պրակտիկան այլ է, խնդրեմ ասեք, դուք ինչ եւ մենթալիտետն է տարբեր, մշակութային բախումների եք ենթարկվել։ Այո, նայեք, մեզ ինչ որ սովորեցրել են Անգլիայում, դա առաջի հայացքից անհնար է կիրառել Հայաստանում, բայց գորի գրքում են նաեւ կա, երբ որ ես երկրորդ կամ երրորդ դասին էի Անգլիայում ֆինանսների, եվ ես սովորեի, որ մեր ժողովի ինստիտուտում մեզ պարզ պետք է ասեն, այսինչ հարցն, այսինչ քննությունը կլինի, բացեք սուվերենի գրքի այսինչ էջը եւ կարդացեք, եկեք պատրաստվեք։ Ինչ որ թեմայով դասախոսություններ, եւ ես իմ դասախոսին հարցեցի, իսկ որտեղ ես կարող եմ գտնել այս նյութը, որտեղ կարդամ եւ այլն։ Զարմացած աչքերով նայեց ինձ, ասաց, «Ես իմ MBA-ի չի, սա քո MBA-ն է, դու գրադարանի տոմս ունես, ամեն ինչ ունես, գնա»։ Այսինքն գորնելա նույն ասում, անգլեն ինձ սովորեցրեց սովորել։ Ուրեմն դեռ գորը շատ պրակտիկ օրինակներ աբերում, ինչպես սովորել, եւ նաեւ գորի գրքում կան շատ հաջողված ու մոտիվացնող նախագծեր, նույն մարզերում շատ հայրենասեր լավ մարդիկ ինչ գործեր են անում մարզերում, ինչպես, որովհետեւ շատ կարող նաեւ մարզերի մեջ ժողովրդին բարձրացնել, կրթել, որով կունենամ էֆեկտ ամբողջ հանրապետության։ Վարուժան, դուք ինչ եք կարծում, մեր հասարակության մեջ առաջնորդները շատ են, թե նրանք ուղղակի աղմկում են, որ այդպիսին են, որտեղ իրական առաջնորդները, եթե շատ լինեն, մենք կունենանք, նրանք չեն աղմկում, չեն աղմկում եւ կունենանք ամուր հասարակություն։ Ես կարծում եմ, որ բոլորը ուզում են առաջնորդ լինել Հայաստանում, բայց իրականում որ կարդանես գիրքը, կհասկանան իսկական առաջնորդ ինչպեսին պետք է լինի, ու քայլեր կձեռնարկեն, կկրթվեն եւ կդառնան իրական առաջնորդ։ Իսկ ինչպեսին հենց պետք է լինի։ Այո, դες հիմա նայում են թինեյջերներ, տարբեր տարիքային խմբի մարդիկ, դուք մեզ նայեք։ Ձեր օրինակով թեկուս ներկայացրեք, թե ինչպես եք դուք ձեզ զգում եւ ինչպես եք դուք վարվում նույն աշխատողների հետ որպես առաջնորդ։ Առաջին հերթին առաջնորդը պետք է լինի հոգատար, կրթված, պետք է առաջ տան իր թիմին ոչ հրամանների եւ հրամանների միջոցով, այլ իր օրինակով ցույց տալով, որ դա հնարավոր է, որ երազել հնարավոր է, որ դա իրագործել հնարավոր է։ Ես օրինակ իմ կոլեկտիվում ընկերական հարաբերություն մեր մոտ թույով դիմել, դուքով դες բաներ չկա։ Իսկ չեն խախտում սուբորդինացիան, երբ ընկերական։ Այո, ես ուզում եի այդ հարցը տալ, որտեղ այստեղ մի փոքր տեղել որոշակի բաներ կա, ներկա կա, դա էլ հաղթարելու ընկերական եւ տարանջատել, հա։ Այո։ Ամեն մարդ իր պատասխանատվությունը գիտի, ամեն մարդ աշխատում է, ուղղակի մտնոլորտը պետք է լինի այնպեսին, որ աշխատողը գորգնորին գրքում ասում է,
գտնի նպատակ կազմակերպությունում, ինչի համար է ինքը գործի, ինչ նպատակ է ինքը ընդհանրապես հետապնդում։ Իսկ այդ սուբորդինացիան ինչպես է պահպանվում, քանի որ դա կարող է պարզապես վերածվել, քանի որ հենց դուքը դուի է վերածվում եւ շատ ավելի ընկերական հարաբերությունների, Նայեք, ես վերջերս մի աշխատակից եկավ, մենք նոր տնօրեն ենք ընդունել գործի, ասաց պարոն Իսմինչյանը, ես զարմացա, որտեվ պարոնով ինձ չեն դիմում, ինձ դուեով են դիմում։ Բայց անգլիան միստեր, սեր… Այո, բայց դա իմ համար մի տեսակ հոգեարազատ չի։ Սուբորդինացիան պահում են այն մարդիկ, ովքեր բուն աշխատում են, այսինքն տնօրենը եւ այլ եւ այլ, այսինքն իրանք գործի, ես շատ գործի մեջ ես պայն չեմ մտնում, ես ավելի ուրիշ հարցերով եմ զբաղվում ու այդ պահով իմ հետ կապված սուբորդինացիան չի խանգարում գործի բաներին։ Վարուժան, ովքեր չեն կարող լինել առաջնորդներ, դե նորմալ է, ոչ բոլորին է տրված այդ ունակությունները։ Այն մարդիկ, ովքեր ուրակի պես միշտ իրենց են տանում, չեն տալիս, չեն երազում, ռիսկի չեն գնում, էգոիստ են, ուրեմն դու չես սիրում դիմացին։ Իսկ չափազանց շատ էմոցիոնալ լինելը չի խանգարում։ Խանգարում է միանշանակ։ Բայց նաև էմոցիոնալ լինելու երազելը նաև կարող է լինել առավելություն, որոշակի նպատակ հասնելու, որտեղ երբ որ դու երազում ես, դու մտնում ես քո երազի մեջ, դու ոչ մի պատից չես վախենում, այդ պատերը ջարդելով առաջ ես գնում ու բնականա քեզ 100 հոգի կարող է ասել, որ դու սխալ ես, մանավանդ Հայաստանում ինչքան խնդիրներ կան, ես միառա որտեղ այս կլինի, բայց երբ որ դու մտնում ես այդ երազի մեջ, դու հաղթարում ես բոլոր խոչընդոտները։ Դե ինչ խորդ կտակ, ով պետք է կարդա այս գիրքը, որ տարիքի համար է նախատեսված եւ առհասարակ ում համար է նախատեսված այս գիրքը։ Ինչ թվում է այս գիրքը կարդան բոլորը, 17 տարեկան, 16-17 տարեկան պլյուս մարդիկ, ինչպես նոր քայլեր առանող մարդիկ, այնպես էլ արդեն կայացած գործարարները, գրքում շատ պրակտիկ օրինակներ կա մեր այսօրվա իրականության մասին, մեր այսօրվա խնդիրների մասին, մեր հայկական իրականության, մեր առավելությունների, մեր թերությունների, մեր կրթական լեվելի ու ինչու ենք մենք այսօրին հասել ու ոնց կարող ենք դա հաղթարել։ Դուք գիտեք գերմանական հրաշք, ճապոնական հրաշք արտահայտությունը գորը փորձելա ձևակերպել հայկական հրաշքը, ինչպես կարողա դա իրականը, օրինակ է բերել, օրինակ Ստեփանավանում մի զույգ, որ գնացել է Մեղրամսի մի քանի օրով Ստեփանավան, COVID-ի ժամանակ լոկդաունին մնացել է 2-ից ու արդեն 4-րդ տարին է մնացել են Ստեփանավան ու կրթում են IT ոլորտում մասնագետներ ու արդեն այդ բալիկներում, որ իրեն կրթում են, շատ լուրջ հաջողություններ ունեն, այսինքն մի մարդը ինչպես կարող է փոխել իր միջավայրը, ինչպիսի արդյունքներ կարող դա կունենա մուլտիպլան էֆեկտ։ Բարոժան, եթե այս գիրքը կարդան տնային տնտեսուհիները, որոնք առավոտից երեկո տանն են, ձեր կբերեն առաջնորդական հմտություններ եւ ցույց կտան նրանց առաջնորդականությունը։ Ընտանիքում այո։ Չէ, որ սա կարող է վերաբերվել նաեւ տարբեր թիրախային խմբերին, ինչպես։ Իհարկե, ինչի՞ է այդպես ասում, տնային տնտեսուհիներն են կարող են զբաղվել առաջնորդությամբ, բիզնեսով։ Իսկ նրանք բնատուր առաջնորդներ են, ուզում են հասնել օրինակ 40+ կարա, փորձի արդեն իրեն առաջիքայլերը աշխարում շատ օրինակներ կան, նույն KFC օրինակը, որ մարդիկ հաջողության ասած 50+ տարիքում համաշխարհային բրենդեր են ձևավորել։ Տեսեք, ես կարծում եմ հայ կանայք բնատուր առաջնորդներ են, անկախ այս գիրքը կարդալուց, բայց եթե կարդան այս գիրքը, նրանց չհղկված առաջնորդությունը կդառնա ավելի հստակ։ Դե ինձ ձեր գործերին մաղթում ենք հաջողություն, ձեր առաջնորդության մասին գիտելիքները եւ գործարարության թող նպաստեն մեր հայրենիքին։ Շնորհակալ ենք ձեզ։ Շարունակում ենք։ Մենք զրուցում ենք երիտասարդ գործարար Վարուժան Բաբախանյանի հետ, նա կարդացել էր պրոյեկտի առաջնորդը գիրքը եւ կիսվեց իր տպավորություններով։ Գիրքը էլի մասնագետներ են կարդացել ու կիսվել իրենց կարծիքներով։ Դիտենք տեսանյութը, թե ինչու պետք է կարդալ Գոր Կարապետյանի գիրքը, հետո իհարկե խոսենք մեր մյուս հյուրերի հետ։ Դիտենք գովաստ, այնուհետև տեսանյութը եւ իհարկե դիմավորենք մեր հաջորդ հյուրերին։ Ցանկացած մարդ ոք, որը ունի հմտություն, ուսյալ է, ունի դրական փորձ, ունի գիտելիքներ, ունի հաջողված փորձառություն եւ դրա հետ միասին պատրաստ է կիսվելու այդ ամենիչով, արդեն արժանի գովասանքի եւ արժանի շատ բարձր որակավորման։ Շատ ուրախ եմ, որ վերջապես Հայաստանում սկսեցին խոսել առաջնորդության մասին։ Մարդիկ միայն մտածում են, որ առաջնորդը օֆիսում է նստած, երևի ինչ-որ դիրեկտոր մարդ է եւ այլն, եւ մենք շատ մեծ ճանապարհ ենք անցել այս տարվա ընթացքում, որ գանք ու հիմա խոսենք առաջնորդության մասին լրիվ այլ ձևով, եւ ես շատ շնորհակալ եմ Գորին, որ ինքը
ստեղծել է շատ կարևոր գիրք հայերենով ու ոչ միայն միջազգային փորձն է ուսումնասիրել, այլ նաև ուսումնասիրել է մեր հայկական տարբեր փորձերը։ Բացի նրանից, որ այդ մոտիվացնող տեքստերն ու ֆրազերը այդ ամեն ինչը կա, դրանից բացի շատ համակարգված էր ամբողջը, ու ոնց որ այսպես քայլ առ քայլ ուղեցույցը լներ, թե ինչից հետո ինչը պետք է անես, որ գաս այս արդյունքներին հասնես, այդ իմաստով ինձ շատ է դուրեկել, անգամ ամեն գլխից հետո գորը առանձին, այն որ սովորաբար մենք գրքեր կարդալուց այն կարևոր մտքերը, ինսայթները ասենք դուրս են գրում, չէ՞, որ հետո այդ չմոռանանք։ Գորը ստեղ այդ մասով էլ էր ահագին օգնել, այսինքն ամեն գլխից հետո կարճ, այսպես ասած, ինքը ոնց էր կոչել, նշումների պես էլի, ոնց որ տվյալ գլխի վերաբերող այն կարևոր ինսայթներն առանձնացրել էր։ Շատ կարևոր է նաև այդ բանաձևը, ես օգտատար եմ, որը գորը գրքում արտահայտել է, օգտատար լինելը շատ կարևոր բան է։ Գիտեք, մեզ երևի դա չի հերիքել մեր ամբողջ պատմության ընթացքում, հատկապես նաև վերջին տարիներին։ Հոգատար լինելը հենց նշանակում է կոլեկտիվ պատասխանատվություն ստանձնել։ Կարևոր էր այդ կապը, որ ինքը ոնց որ փորձեց ու ստացվեց իր մոտ ցույց տալ առաջնորդության օրինակ բիզնեսում կամ ինչ-որ տենց for profit հա ոլորտում և օրինակ այլ ինչ-որ ոլորտում։ Այդ կապերը ինքան ընդհանրաց ստեղծում էր ու փորձում էր ցույց տալ, որ լավ առաջնորդը ցանկացած հա տեղում եւ ցանկացած ոլորտում իրանք շատ ընդհանուր ինչ որ հատկանիշներ ունեն, արժեքներ ունեն, հատկապես այն մարդկանց համար, ովքեր որ իրանք գործում կամ իրանք կյանքի տվյալ էտապում հասկացել են, որ առաջնորդություն կոչվածը այդ որակը իրանք համար անհրաժեշտ է, իրանք գործի համար կամ իրանք նորից այդ կյանքի այդ էտապում ինչ խնդիր են լուծում, դրա համար անհրաժեշտ է ինքնուրույն որոշումներ կայացնելու ունակությունը, ուրեմն մնացածի process-ները կազմակերպելու, ինչ որ խմբեր կամ ինչ որ process-ներ առաջնորդելու այդ որակներն ու հմտությունները իրանց համար անհրաժեշտ է, այ ովքեր եկել են այդ պտքին, իրանց համար ուրեմն այդ գիրքը շատ օգտակար է լինելու։ Այսօր ներկայացնում ենք մենք Նյումեք հրատարակչության նոր գիրքը, Գոր Կարապետյանի պրոակտիվ առաջնորդը։ Գրքի գլխավոր գործընկերը ՎՏԲ Հայաստան Բանկն է։ Հիմա մենք կզրուցենք ՎՏԲ Հայաստան Բանկի մարքեթինգի և հասարակության հետ կապերի ծառայության ղեկավար Նարէ Թադևոսյանի, ինչպես նաև ՎՏԲ Հայաստան Բանկի հանրային կապերի գծով մենեջեր Գանե Հարությունյանի հետ։ Բարի լույս, շնորհակալ ենք, որ եկել եք մեզ հյուր, և այսպես ինչու ՎՏԲ Բանկը որոշեց դառնալ պրոակտիվ առաջնորդը գրքի գլխավոր գործընկերը։ Բարև ձեզ եւս մեկ անգամ։ Ասեմ այսպես, մենք ունենք երկու կարևոր բան, ինչու ենք մենք ընտրել ձեզ գիրքը, որտեվ դա պատահական չէր։ Առաջինը, ՎՏԲ Հայաստան Բանկը գլխավորում է հենց բիզնես գրականության զարգացումը, եւ երկրորդը, որը որ մեր համար նաեւ շատ կարևոր է, դա հայ գրողներին զարգացումը Հայաստանում, որպեսզի մենք ունենանք շատ ավելի շատ գրականություն հայերեն լեզվով ընթերցողների համար, եւ այս գիրքը շատ հետաքրքիր է, որտեղ ինքը կարող է կարևոր հետաքրքիր բաներ գտնել իր մեջ, ոչ միայն արդեն գործարար մարդկանց համար, հա, այլ նաեւ սկսնակների համար։ Շատ լավ, մեզ հետաքրքիր նաեւ սա ՎՏԲ Հայաստան Բանկի եւ Նյումեգի առաջին գործակցությունը չէ, եւ այս դեպքում նաեւ հրախուսվում է հայալեզու գրականության տարածմանը, որ բիզնես ոլորտից այդպիսին շատ չեն գոնե, և ձեր կարծիքը և արդյոք դա կարևորել եք։ Այո, դուք իրավացի եք, այս գրքի հովանավորչության նախագիծը երկրորդն էր, առաջինը մենք համագործակցեցինք Սաղաթել Հարությունյանի Ցիպիլին, Տիմբական եւ Ծիծաղը հայտնի դիպակ հեքիաթի, այո, մենք զրուցել ենք այս գրքի շրջանակներում։ Այո, այդ գրքի շրջանակներում այս անգամ ճիշտ ասած թիրախային հանդիսացավ հենց բիզնես գրականության ֆինանսավորումը, հովանավորումը, որովհետև ինչպես արդեն արեն անդրադարձավ, այն շատ կարևոր նշանակություն ունի ժամանակակից իրողության մեջ։ Առհասարակ շատ կարևորում ենք հայալեզու գրականության զարգացումը, ես կարծում եմ, որ այսօր հայ գրականությունը թևակոխել է զարգացման նոր փուլ,
Եվ այդ առումով նաև կարևորում ենք Նյումե գիդերը, որը ներկայացնում է այսչափ որակյալ և բազմաժանր ստեղծագործություններ հայ ընթերցողին, ընդգրկելով ամենատարբեր կատեգորիաները, թե տարիքային, և համապատասխանեցնում է այդ գրականությունը այսօրվա երկրի սոցիալ-տնտեսական, քաղաքական, հոգեբանական իրողության։ Դուք առասարակ կարդում եք նմանատիպ գրքեր, որտեղ հենց առաջնորդին են փորձում ձևավորել։ Այո, բիզնես գրականությունը ինձ թվում է բոլորիս կյանքում այսօր մեծ նշանակություն ունի, հիմնականում ես կարծում դրան անդրադառնում ենք երկու դեպքերում, կամ եթե պետք է ինչ-որ մի նոր բանի շուրջ կազմել արագ, բայց հիմնովին պատկերացում, կամ եթե արդեն քեզ ծանոթ թեմայի շուրջ ուզում ես ձեռք բերել, բարձրացնել գիտելիքների մակարդակը։ Եվ կարծում եմ, որ շատ-շատ ստեղծագործություններ կան բիզնես գրականության, որոնք թարգմանվում են, իսկ հիմա նաև ողջունել է, որ ունենք մեր սեփական հայ եւ լավ խմբագրակազմով եւ ամեն բանով։ Հնարավոր է ասել, որ այս գիրքը ձեռներեցներին օգտակար լինի սեփական մոդելը ստեղծելիս, որպեսզի նրանք։ Նեք, սա շատ հետաքրքիր հարց է, որ ամեն մեկը ստեղծում է իր սեփական մոդելը եւ ընդհանրապես մենք խոսում ենք նրանից եւ բազմիցս էս հարցը շատ է առաջ գալիս, ծնվում են առաջնորդ, հա, թե ինչ-որ մին գրականություն են կարդում և դառնում են առաջնորդ։ Իմ կարծիքը, որ համենայն դեպս այնուամենայնիվ առաջնորդ ծնվում են, որովհետև այո, որովհետև մենք կարող ենք հմտություններ զարգացնել մեր մեջ, մենք կարող ենք ընթերցել գրականություն և որպիսի ծանոթանալ ուրիշ փորձի հետ, հա, ինչ-որ բենչմարկ անենք, փորձենք ինչ-որ բաներ քաղել մեզ համար, բայց ամենայնիվ առաջնորդ ծնվում են և ամեն առաջնորդը ունի իր մեթոդաբանությունը, հա, ինչու է մեզ մոտ հիմա, ինձ թվում է բոլորս գիտենք, հա, տրենդային է, բոլորը գրում են իրանց առաջնորդության մասին, իրանց փորձի մասին ինչ-որ գրքեր, սկսենք առաջինը, դա հայտնի Լիա Կոկայից է սկսվել, որը որելի գրել է իր փորձի մասին, և այլն, և այլն, բոլոր ձեռներեցները գրում են դա։ Եվ ինչու է շատ հետաքրքիր Գոռ Կարապետյանի նաև գիրքը, որ այդ ամբողջ բոլոր թեորիաները, բոլոր նոր մեթոդաբանությունները և ամենը և իր կարծիքը ինքը հավաքել է մեկ գրքի մեջ և դա հայալեզու գիրք է և բոլորը կարող են ծանոթանալ, մի գուցե ինչ-որ նոր մեթոդաբանություն գտնել իրանց համար, օգտագործել դա։ Ինձ միշտ հետաքրքիր է եղել, որ քանի որ բոլոր այս հեղինակները իրենց սեփական փորձով են կիսվել, բայց չէ որ մեկի համար սա հաջողություն է բերում, իր պարագայում հաջողություն է բերում, բայց մյուսը ընթերցելիս և այդ նույն ձևով շարժվելիս ոչ այդքան հաջողության կարող է գալ, կամ միշտ չէ որ պարտադիր դա հետևելով դու կարող ես հասնել այդ հաջողությանը։ Ինչ մի այսպիսի միջին բան պետք է քաղել այս գրականություններից։ Եկեք այսպեսի, եթե մենք բոլորս կարողանայինք գիրք արդալով դառնայինք շատ հայտնի գործարար և բոլորս լինեինք միլիոնատեր, այսպես ասած։ Մի կերպ կկարդայինք այդ գիրքը։ Մի կերպ այդ գիրքը։ Չուզելով, բայց կկարդայինք։ Որովհետև իրականում շատ կարևոր է նաև ունել ստրատեգիկ մտածելակերպ, լինել առաջնորդ ծնված և լինել ճիշտ ժամանակում, ճիշտ վայրում և օգտագործել այդ ամենը, քո փորձը և մեթոդաբանությունը, որը որ կարող է թեորետիկ լինել, դա էլ է հարկավոր շատ-շատ պետք է, որովհետև չես կարող առանց թեորիայի ուղղակի դա ինչ-որ քո զգացմունքների վրա տենց շարժվել, որովհետև մենք ապրում ենք գլոբալիզացված աշխարհում և այնուամենայնիվ թեորիան շատ կարևոր է։ Այսինքն պետք է պարտադիր զուգահեռ կարդալ նմանատիպ գրականություն։ Միշտ պետք է կրթվել և աշխատել։ Ամենայն դեպս։ Այս հարցը տանք երևի թե ձեր երկուսին և այդքանով էլ ամփոփենք, ինչ որակներ պետք է դրսևորի ժամանակակից առաջնորդը, որպեսզի ձևավորի լավ թիմ, որպեսզի այդ թիմը կայուն լինի, մանավանդ ձեր թիմն էլ բավական մեծ է Հայաստանի, ոգին տեղը լինի, տրամադրությունը և խնդրեմ, սկսենք ձեզանից։ Ես կարծում եմ, որ ժամանակակից լավ ղեկավարը պետք է առաջին հերթին լինի անկեղծ, լինի ազնիվ, լինի նախաձեռնողական, ժամանակ պետք է ցանկություն ունենա բարելավելու իր իսկ ներդրած կառավարման համակարգը մոդելները, հա, այսինքն աշխատի ինքն իր վրա,
Նաև պետք է շագրգրված լինի բարձրացնելու թե իր թիմի գիտելիքների մակարդակը։ Դա շատ կարևոր է։ Ինձ թվում է դա հնարավորություն է տալիս թիմին ավելի էֆեկտիվ հասնել թիմային նպատակներին։ Եվ նման թիմը հոգատարությունը, որ այսօր հոգատարությունը, այո, հոգատարությունը միանշանակ դա չափազանց կարևոր է եւ առաջնորդի ցանկացած կոլեկտիվի յուրաքանչյուր անդամի համար, բայց հատկապես ղեկավարի համար, որովհետեւ դա աշխատակիցները միանշանակ զգում են։ Եվ փոխադարձ նրան են։ Այո, միանշանակ ամեն ինչը փոխադարձ է եւ նման թիմը ինձ թվում է ունենալու է մեծ հաջողություններ եւ կարեւոր կապիտալ է հանդիսանում բիզնեսի համար։ Սա կարծում եք սենց մի երազանքի թիմ է պատկերվում, թե իրականում դա գործող իրականում մենք ունենք շատ լավ թիմ, ունենք շատ լավ ղեկավար։ Ղեկավարն է ամենակարևորը այդտեղ, եթե նկատի ունեմ, նայե չէ ընտրում թիմակիցներին ի վերջո։ Հիմնականում այո, ընդ որում դա նույնպես շատ կարևոր է, գիտեք, որովհետև ղեկավարը կարող է լինել ինքը շատ գրագետ, կրթված, փորձառու, բայց օրինակ չկարողանա լավ ճիշտ կադրեր ընտրի եւ համալրի թիմը։ Դա նույնպես շատ կարևոր հատկանիշ է ղեկավարի համար։ Եվ ձեր կարծիքը հետաքրքիր ինչպեսին։ Լիովին համաձայն եմ ԳԱՆ-ի հետ, ուղղակի մեկ բան կավելացնեմ, որ ինքը պետքա լինի երազող միշտ, որովհետև թիմը պետքա տեսնի մի մարդ, որը որ առավել է մտածում կամ երազում, քանց թե այդ թիմը ու գնա այդ երազանքի հետևից։ Մեկ էլ տեսար թիմը գնաց։ Այդ երազանքի հետևից։ Չէ, պետք է այնքան այնպես անի, որ գնա, որ երազանքը դառնա նպատակ այդ թիմի համար։ Եվ պետք է ինովացիոն լինի հիմա եւ ճկուն։ Եվ վերջում պրոակտիվ, ուզում են նաեւ հետևել, այո, պրոակտիվ։ Դե ինձ մենք ձեզ լավ օրենք ցանկանում։ Շնորհակալություն հաճելի զրույցի համար։ Իսկ մենք զրուցում ենք ՎՏԲ Հայաստան Բանկի մարքեթինգի եւ հասարակայնության հետ կապերի ծառայության ղեկավար Նարե Թաթևոսյանի եւ ՎՏԲ Հայաստան Բանկի հանրային կապերի գծով մենեջեր ԳԱՆԵ Հարությունյանի հետ։ Եվ այսպես հիմա վերջապես խոսելու ենք նաև գրքի հեղինակի հետ, բայց մինչև այդ ավելի լավ կլինի ծանոթանանք հեղինակի Գորգ Արապետյանի հետ, 10 փաստ պրոակտիվ առաջնորդը գրքի հեղինակի մասին։ Տեսանյութը անմիջապես գովազդից հետո։ Գորգ Արապետյանը 4 ընկերությունների համահիմնադիր է եւ գործադիր տնօրեն, կազմակերպությունները կնքել են 1200-ից ավելի պայմանագրեր։ 2016 թվականից դասավանդում է թվային մարքեթինգ, այդ ընթացքում ֆորմալ եւ ոչ ֆորմալ ձևաչափերով ունեցել է 1000 պլյուս ուսանող։ Երևանում եւ մարզերում երիտասարդների համար մասնագիտական կողմնորոշման եւ առաջնորդության զարգացման հանդիպումներ է անում։ Վերջին 3 տարվա ընթացքում ամենատարբեր սոցիալական կրթական ծրագրերի շրջանակներում հանդիպել է 7000-ից ավելի երիտասարդների հետ։ Տարբեր բիզնես եւ կրթական միջոցառումների խոսնակ է 3 բիզնես միության անդամ։ Դասավանդում է թվային մարքեթինգի առանձին ուղություններ, հրատարակել է առաջնորդության մասին 2 գիրք, վարում է հեղինակային հաջողության ճանապարհին հեռուստանախագիծը եւ օնլայն հարցազրույցների շարք։ Հաղորդման ընթացքում բիզնեսի ներկայացուցիչների եւ հասարակական գործիչների հետ ճանապարհին ոչ ֆորմալ պայմաններում բացահայտում է հաջողության հասնելու բանաձևը։ Հաջողության թաքնված կողմը գրքից հետո սկսեց հաջողության ակադեմիա երկամսյա ծրագիրը, որտեղ երիտասարդները բացահայտում են իրենց կարողությունները, զարգացնում փափուկ հմտությունները, կապեր հաստատում հասակակիցների հետ։ Մասնակցում է արշավների, հաճախ նաև ուղեկցորդ է, ամուսնացած է, ունի 2 երեխա։ Այսօր Նյումեգը ներկայացնում է նոր գիրք Գորգ Արապետյանի «Պրոակտիվ առաջնորդը»։ Մենք դիտեցինք հեղինակի մասին 10 հետաքրքիր փաստ, հիմա նա արդեն մեզ մոտ տաղավարում է առաջնորդության եւ գրքի մասին կխոսենք հեղինակի հետ։ Կարծում եմ նա պիտք է ունենա լավ դրամատրություն, վերջերս է եղել նրա գրքի շնորհանդեսը բազմաթիվ մարդիկ եւ ի վերջո այդքան առաջնորդներ։ Բարի առավոտ, Գորգ։ Բարի լույս, մենք շնորհավորում ենք ձեզ գրքի կապակցությամբ, արդեն ինչպես հասկացաք հասցրել ենք մի փոքր զրուցել այս գրքի մասին եւ ի վերջո եկավ պահը, որ ձեզ հետ կարող ենք խոսել հենց այս պրոակտիվ առաջնորդի գրքի մասին։ Ինչպե՞ս եք։ Ընտիր։ Գիրքը թողարկելուց հետո, ներկայացնելուց հետո։ Շատ լավ, իրականում հենց շնորհանդեսի օրը այնպիսի էներգիա եմ ստացել, որ ինձ թվում է եւս մեկ տարի ինձ կբավարարի։ Ի պատիվ Նյումեգի հրաշալի տոն նվիրեցին մեր քաղաքին ու երկրին, կարելի ասել։ Ձմեռային Բուկֆեստի մասին է խոսքը, մոտ 15000 մարդ եկավ։ Որոշ շրջանակներում նաեւ ներկայացվեց իմ գիրքը։ Առելի մեծ էներգիա կա կուտակված, շատ դրական, պոզիտիվ։ Ես հիմա արդեն այդ էներգիան կապիտալիզացնում եմ երրորդ գրքի տեսքով։ Հրաշալի է, եկեք սկսենք սկզբից, Գոր։ Երբ եք դուք հասկացել, որ ձեր մեջ կան առաջնորդության տարեր, առաջնորդության գործիքներ, երբ եք դուք այդ մասին իմացել։ Ինձ թվում է բանակում։
Բանակում ես հրամանատար էի, դասակի հրամանատար, չգիտեմ հիմա բանակում այդ կոչումը կա թե չի, ավակ։ Իրականում ես բավական խաղաղասեր էի ու հայկական բանակում մի քիչ դժվար է։ Խաղաղասերները կարող են լինել առաջնորդ։ Այո, կարող են։ Ինձանից պահանջվեց 3 ամիս, որպեսզի երկու դասակները սինխրոնիզացնեմ, մենք ունենանք ներդաշնակություն իրար հանդեպ եւ նաեւ մեր ընդհանուր նպատակի եւ ծառայենք շատ լավ եւ շատ արդյունավետ։ Եվ դուք այդ ամենը կիրառեցիք, այդ ժամանակ ունեիք առաջնորդության մասին գիտելիքներ կամ կարդացել եք որևէ մի բան։ Գիտեք, կարդալը մի բան է, բայց փորձը այլ բան։ Իրականում փոքր փորձեր ունեցել եմ որպես դասակի դասարանի ավակ կամ համասարանական ինչ-որ նախաձեռնություն կամ հասարակական ակտիվություն, բայց ամենօրյա ռեժիմով լինել պատասխանատու առաջնորդ լրիվ այլ բան է։ Դրա համար ձեր հարցի պատասխանելով, երևի թե այդ կետից ես, այսպես ասած, վերածվեցի առաջնորդ։ Այստեղ եկանք հենց այն հարցի պատասխանին, որ առաջնորդը ինձ թվում է ծնվում է առաջնորդ։ Կարելի է վիճել, ես գտել եմ այդ հարցի պատասխանը հետևյալ կերպ. Խանդավառ առաջնորդ ծնվում են, արդյունավետ առաջնորդ դառնում են։ Ամեն խանդավար առաջնորդ չէ, որ արդյունավետ է, եւ հակառակը ամեն արդյունավետ չէ, որ խանդավար է։ Ցավոք ունենք խանդավարներ, որոնք հետ արդյունավետ չեն։ Դրա համար ես կարծում երկրորդ տարբերակի մեջ եմ ես, մի ինքեր ունեմ, ասում եմ մենք ինքնաշեն առաջնորդներ ենք, այսինքն ամեն մեկս մեր ոլորտում մենք ենք կառուցել մեր տիպը, այսպես ասած։ Այդպես, դրա համար պատասխանելու ձեր հարցին, ամեն դեպքում կարծում եմ դառնում են։ Գոր, բայց լինել առաջնորդ, դուք խանդավառ առաջնորդ եք եղել բանակում, որ կարողացել եք դեռևս փորձել եմ երկու գործիքակազմը մեկտեղ։ Տեսեք, լինել առաջնորդ եւ լինել գրող եւ փորձել կիսվել իր հմտություններով, դա բավական տարբեր մասնագիտություններ են, բայց ձեզ մոտ նաեւ ստացվել է արդեն երկրորդ գիրքը հրատարակել։ Այ ինչպես այդ ջիղը ձեզ մեջ հայտնաբերեցիք եւ հասկացաք, որ կարող եք այդ փորձով նաեւ կիսվել եւ բանակից վերադառնալ։ Մանրամասը ներկայացնել, այո, թե ինչպես կարելի է լինել առաջնորդ։ Շնորհակալ եմ, լավ հարց եք տալիս։ Տեսեք, իրականում հիմա ես շատ զուգահեռ տարբեր բաներով եմ զբաղվում, երբ որ ծանոթանում մարդու հետ, բարթալինում մի կոնկրետ բան նշել, դրա համար ըստ մյուս կողմի, այո, եթե հասարակական ոլորտը հասարակականն եմ ներկայացնում, եթե կրթական ոլորտից է որպես դասախոս եմ հանդես գալիս, այդ գործարարը որպես գործարար։ Եթե հայրիկ ընտանիքի որպես արդեն հայրիկ, այո, իրականում փառք ասում հիմա հասել եմ կյանքում մի կետի, որտեղ ինձ կարող եմ թույլ տալ զբաղվել բաներով, որոնք իրոք ինձ համար կարևոր են եւ հաճելի են։ Իրականում իմ կյանքը մի փոքր այլ կդասավորվեր, եթե ես գնայի այն մասնագիտության հետևից, որը միշտ ցանկացել եմ, դա լրագրությունն էր։ Միգուցե մենք հակառակ տեղերում նստածնենք, կամ ես ձեզանից մեկը լինեի։ Այդպես, բայց ինձ ոչ ոք չի հարցրել, դու ինչ ես ուզում, ուղարկեցի տնտեսագիտական համալսարան։ Բայց դուք որպես առաջնորդ չէիք, որպես դուք ընդդիմանայիք եւ գնայիք ծնողներին։ Ես բանակից առաջ եմ, լավ։ Շատ բան չէ, դա մտածես քրիստոնեությունից առաջ եմ դրանից։ Նախ, ես ասում դինոզավրերի ժամը։ Հիմա ու միտքս հետեւյալն էր, որ բայց այդ ցանկությունը եղել է մեջ, ես միշտ գրել եմ մասնագիտական հոդվածներ, ճամփորդական բլոգ եմ վարել եւ այլն։ Եվ եկավ մի պահ, երբ որ շատ ակտիվ տրեյնինգներ էի անում, որոշակի դասընթացներ էի անում մարդկանց համար օգտակար էր, մտածեցի դա փաթեթավորեմ, ավելի լայն մասշտաբային ներկայացնեմ, ու հետո հասկացա, բայց սա հենց նա էր, ինչ որ ես կուզեի ավելի վաղուց սկսեի զբաղվել։ Այդպես է ստացվել, այսինքն ես իրականում իսկ գրող չեմ համարում, մի տեսակ այդ տերմինի վրա չի նստում, նախընտրում եմ հեղինակ։ Դե միջոցին գիրք էլ որ գրեք, կամ կամած այդ տերմինները կարող կլինի։ Մեծ հետաքրքիր է, տեսեք, դուք որպես առաջնորդ բանակի այդ տարիներին ձևավորվել եւ այլն, հետո ձեր ասացից ես հասկացա, որ առաջնորդի համար կարևորը պատասխանատվություն ստանձնելն է։ Այլ ինչն է կարևոր։ Պատասխանատվություն։ Պատասխանատվությունը պետք է նախորդի գիտակցումը, ինչի համար էս պատասխանատվություն ստանձնում եւ հաջորդի վճռականությունը։ Էս երաշերտ բանը առաջնորդ։ Նրանք առաջնորդներն են այս հատկանիշներ ունեցող։ Առնվազն պետք է։ Իհարկե մենք ընդհանացած ենք խոսում 80% դեպքերի մասին, միշտ կան բացառություններ, բայց հիմնականում ես եթե դիտարկում եմ կրթական ոլորտը, զինվորական ոլորտը, բիզնես ոլորտը, հասարակական, քաղաքական ոլորտը, այս հատկությունները շատ կարևոր են։ 10 մարդուց քանի՞ն է առաջնորդ։ Օհ, կարծում եմ այդ հարցին կարելի է պատասխանել կարդալով գրքի նախաբանը, եթե թույլ կտաք։ Իհարկե, սիրով։
գիրքը սկսվում մի շատ հետաքրքիր առակով, որը իրականում ես շատ ուզում եմ։ Տեսնենք առակը ինչ կցուցան է գոր։ Շատ լավ, առակի մեջը կոչվում է պատասխանատվության պարադոքսը։ Նրանք 4-ն էին, ամեն մեկը, ինչ որ մեկը, ցանկացած մեկը եւ ոչ մեկը։ Երբ ինչ-որ կարևոր գործ կար անելու, ամեն մեկը վստահ էր, որ ինչ-որ մեկը դա կանի։ Ցանկացած մեկը կարող էր դա անել, բայց ոչ մեկը ոչինչ չէր անում։ Ինչ-որ մեկը անընդհատ բողոքում էր, քանի որ դա ամեն մեկի պարտն էր համարում։ Ամեն մեկը կարծում էր, որ ցանկացած մեկը կարող է դա անել, բայց ոչ մեկը չէր գիտակցում, որ ամեն մեկը դա չի անելու։ Ի վերջո, ամեն մեկը սկսեց մեղադրել ինչ-որ մեկին, եւ ոչ մեկը չարեց այն, ինչ ցանկացած մեկը կարող էր անել։ Браво! Սա շատ ճիշտ է։ Սա հաղորդման վերջում մենք նորից կկարդալ։ Սիրով։ Հետո կարելի է այս անդադ օգտագործել, շատ լավն է, ինչ որ մեկը պիտի անի, ինչ որ մեկը չարեց։ Ձեր առաջին գիրքը, իմ փոքր եկեք հետ գնանք ու հասկանանք ինչի մասին դուք խորհուրդ եք տալիս, թե ինչ։ Հաջողության տակված կողմը, իմ ջերմ է ծրահում նորից ներկայացրեմ արտակի հետ։ Ես հիշում եմ։ Ես ներկա չեմ եղել, բայց դեսեք դուք ակնհայտ է, որ առաջնորդ եք միայն այն պատճառով, որ կարողանում եք այն ինչ որ զբաղվում եք, դրանք ճիշտ դարակներում դասավորել եւ իրականացնել։ Իսկ դուք ինչու եք ուզում, որ մյուսներն էլ դառնան առաջնորդ։ Դա ձեզ մոտիվացնում է։ Տեսեք, կարծում եմ, մեր երկրի լրջագույն խնդիրներից մեկը սա առանց կատակի առաջնորդության պակասն է բոլոր ոլորտներում։ Բայց մեզ էլ թվում է, որ բոլորը առաջնորդ են, թե՞ խապկանք է։ Դա խապկանք է, այն երաշխիք մոտեցում, որ նշեցի, գիտակցում, պատասխանատվության վճռականություն, մեր պատկերացած առաջնորդները կամ ինչպես դուք եք նշում, բոլորի մոտ դա չկա։ Այսինքն կա զուտ ցանկությունը, բայց վճռականությունը գնալու մինչև վերջ, գիտակցումը ինչի համար է դա։ Գիտեք, նաև մի այսպիսի կարևոր շեշտադրում կա գրքում, ես դա կարմիր թելով տանում եմ, որ նպատակը կարևորը դերից, եւ մենք պետք է վիճակի լինենք մեր դերը ծառայացնել հանուն նպատակի, ինչը բնորոշա միայն իսկապես առաջնորդներին։ Հետևաբար մեր երկրին պետք են առաջնորդներ, իսկական առաջնորդներ քաղաքականության մեջ, բիզնեսում, հասարակական ոլորտում, բանակում։ Հենց հիմա իմ ջարդած ես շատ ակտիվ մի նախաձեռնությունով շատ փակակցեր չբացեմ, Վազգեն Սարգսյանի անվան զինվորական ակադեմիայում համագործակցում ենք հրամանատարության հետ սպայի կերպարի շուրջ։ Ինչպես տանենք իսկապես ասպետ սպա, որի ում վերաբերյալ կլինի կոնսենսուսային մոտեցում ամբողջ հասարակության մեջ, որտեղ մեր համար դերևս ամենասուրբ տեղում են, մենք այդ խնդիր ունենք։ Այո։ Գոր, երբ գնում ենք դրսում կրթություն ենք ստանում թեկուզ առաջնորդության մասին, մեր ենթամշակույթները շատ տարբեր են մեր երկրում։ Դրանք իսկապես այնտեղ սովորել եւ այստեղ կիրառել է մի փոքր բարդ է։ Դուք այստեղ մեր իրականությունն եք արտացոլել, այստեղ այն է, ինչ որ մենք զգում ենք ու տեսնում ենք ամեն օր։ Այո։ Ես նախորդ գրքի դեպքում եմ ասում, ես գիրքը եթե թարգմանեք այլ լեզվով չի աշխատի, որովհետև ինքը լրիվ հայկական իրականությունից եկող խնդիրներով է եւ դեպի հայկական իրականություն գնացող լուծումներ է առաջարկում, դրա համար լրիվ հայկական է։ Օրինակները, գիտեք, ես շատ փորձել եմ ինքս քիչ խոսել, շատ պատմել տարբեր դեպքեր, պատմություններ ամենատարբեր ոլորտներից, որոնք մեր կողքին ապրում են։ Գոր առաջնահացում ինձ հետաքրքիր է, օրինակ այս գիրքը թողարկելուց հետո կամ հենց առաջին գիրքը թողարկելուց հետո հաջողության պատմությունները ձեր ընկերը մեզ դրանից մեկը ներկայացրեց, Ստեփան Ավանի այդ գիրքի պատմությունը, այլ ինչ պատմություններ կան, որը հենց ձեր գրքի շնորհիվ դարձել են հաջողության պատմություններ։ Մի փոքր ճշտում, այդ դեպքը, որ նշվեց Ստեփան Ավանի, այստեղ նշված դեպքը, որը օրինակ է բերվում, որ կարա եւ այսպես։ Այո։ Գիրքը դեռ նորաթուխ է, պետք է ճանապարհ անցնի, ֆիդբեքները դեռ ստանում ենք։ Առաջինի դեպքում իրականում շատ, չասեմ ինչքան նամակ եմ ստանում, օրինակ, որ ես որոշել էի ընդհանրել դառնալ երկիչ, իմ ծնողներին զուգարկում են իրավաբանությամբ, ես ձեր գիրքը կարդալով որոշեցի մնալ։ Դա ձեր տրավմայի տարիներն են, ես դա։ Այո, այո, ես այդ մասին չափ խոսել եմ այդ մասին, այո։ Սա շատ կարևոր մեսիջ է, որ պակասում ենք ունենք, այսպես, դրքի արդյունքում բազմաթիվ հրավերներ եմ ստացել, դպրոցներ, համալսարաններ, IT ընկերություններ, որտեղ քննարկում ենք թեմաներ, որոնց մասին բոլորս մտածում ենք, բայց միշտ որ խոսում ենք կամ հարմար է այդ մասին խոսել։ Որոնք են top 3 այդ թեմաները, որոնց մասին մենք մասնագիտական կողմնորոշում, օրինակ, ինչպես չընտրել եւ ինչպես ընտրել մասնագիտություն։ Ես ավելի շատ խոսում եմ ոչ թե կոնկրետ մասնագիտության մասին, այլ մեթոդաբանության։ Ինչպես կարելի է ընտրել, կա համաշխարհային փորձ եւ հետաքրքիր տեսություններ կան այդ մասին։ Առաջինը դա է, մյուսը ժամանակի կառավարում, ինչի հետ բոլոր հայերս խնդիր ունենք։
Վերջնես միացյալ նահանգներում էի, հասկացա, որ ընդեղ էլ այդ խնդիրը կա հայկական միջավայրում։ Գլենդերում էի։ Երեք նահանգում ենք եղել, բայց գլենդերում դա ավելի ընդգծված էր հայկական միջավայրում։ Ինչ եք նկատել, որ ընդգծված էր։ Միջոցառումը ժամը 7-ին է։ Սկսվել է 9:30-ից։ Չէ, ավելի լավ 7:30-ից է սկսվել, բայց դահլիճը դեռ կիսադատարկ էր։ Մեզ հետաքրքիր է, առաջնորդությունը սեռային տարբերակում ունի, թե ոչ, կանայք կամ տղամարդիկ, դա դարի հարցն է։ Եվ հատկապես Հայաստանի մասն է խոսքը։ Իրականում հայկական այլ հիմա տնային տնտեսուիներ են նայում, որոնք սրերը։ Ինչ ես ուզում տնային տնտեսուիներ։ Ուշադիր նայում են, նրանք ոչ պակաս առաջնորդներ են։ Ես մի հրաշալի առաջնորդ կին գիտեմ Հայաստանում, Թիչ ֆոր Արմենիա հիմնադիր Լարիսա Հովանեսյանը, ում կարծիք նաև իմ գրքի շապիկին է, որը հրաշալի առաջնորդի կերպարը, որը ուղղակի մեծ փոխակերպում է բերում մեր հասարակության մեջ, իր ես ասեմ շարժման միջոցով, չգիտեմ որքան է ծանոթ դասավանդիր Հայաստան ծրագրին, բայց իհարկե ծանոթ ենք, զրուցել ենք, ինչ որ իրանք անում են, դա ֆանտաստիկ է եւ դա առաջնորդում է կին, դա ձեր հարցի պատասխանը։ Ձեր կինը առաջնորդ է գործ։ Առնվազն ինձ առաջնորդում է եւ երեխաներին։ Եվ հետաքրքիր է, քանի որ մենք խոսում ենք կրկին հենց ձեր ընկերոջ հետ, ում հետ ուզում ենք պարզել, թե առաջնորդը, այսօրվա առաջնորդը բոլորովին այլ կոտրում է 5 կարծրատիպերը եւ բոլորովին այլ կերպով է, հա, ներկայանում իր աշխատողների մոտ։ Արդյոք պետք է հենց այդպես լինի, թե միգուցե մի փոքր խստությունը անհրաժեշտ է։ Դուք շեֆ եք ձեր աշխատողների։ Ոչ, ես ընկեր եմ, ես աշխատակիցներ ունեմ, ում հետ իսկապես ընկերություն եմ անում։ Գիտեք, իրականում բիզնես մոդելից են եկել։ Բիզնես մոդելից է գալիս։ Կախված է բիզնես մոդելից, եթե մեծ գործարան է, որտեղ շատ ռիսկեր կան, անվտանգության խնդիրներ կան, այդտեղ հորիզոնական հարաբերություն պահելը բարդ է։ Բայց IT ընկերությունում կամ մարքեթինգային ընկերությունը, որ ավելի ստեղծագործական է, այստեղ այդ ֆորմատն ավելի լավ աշխատում։ Բայց ամեն դեպքում կարծում եմ, մենք մեր մոտ արդեն կա որոշակի տրանսֆորմացիա դեպի լավ, ու դա անխուսափելի է, որ մենք ուղղակի պետք է ազատվենք այդ անսխալական բոսի կարծատիպից։ Գիտեք, հետաքրքիր բան կա, գրքում է։ Շեֆը միշտ ճիշտ է, այդ արտահայտությունը հերքում եք։ Այո։ Գրքում ես այդ մասին խոսում եմ, որ երբ որ առաջնորդը, ղեկավարը, մենեջերը ցույց է տալիս իր խոցելիությունը, դա բարձրացնում է թիմի արդյունավետությունը։ Գոր, հետաքրքիր է, ինչ նոր նախագծեր ունեք որպես առաջնորդ կամ մեծ երազանքներ, big dreamer։ Օհ, ես լսում եմ, որ նախորդ բանախոսներից մեկը նշեց հայկական հրաշքի մասին։ Իրականում գաղափարներից մեկն է, որը ստեղ արտացոլում եմ։ Որն է այդ հայկական հրաշքը։ Հայկական հրաշքը թողել եմ, որ անունից մենք ձևակերպենք, ես այսպես եմ պատկերացնում։ Դա ունի պատմական ակնարկ, այսինքն երկրորդ համաշխարհից հետո Ճապոնիան, Գերմանիան ամբողջովին ջախջախված են լինում, բայց 20-30 տարվա ընթացքում կազմակերպվում են եւ իրենտեսությունը հարնում է։ Այո։ Հիմա մենք էլ լավ վիճակում չենք, ու մեզ պետք է այդ հրաշքը, բայց այդ հրաշքը ոչ թե երկնքից իջնելու է մեր վրա, այլ ճիշտ ասած, մենք ամեն մեկս, այդ ցանկացած մեկը պետք է պատասխանատվություն վերցնի դա կառուցելու։ Ես շատ եմ խոսում էքստրա մայլ ասվածի մասին, հավելյալ մղոն, որով ասվածը շնչյան ուղերձ է, երբ որ քեզ խնդրում են քայլել մեկ մղոն, քայլի երկրորդը։ Եթե մենք մեր աշխատավայրում, մեր բիզնեսի մեջ, մեր ընտանիքում, ցանկացած ֆորմատի մեջ պահանջվածից կարել ենք կրկնակին, մենք հավելել արդյունք արժեք կստեղծենք, որը կվերածվի հայկական հրաշքի։ Դե ինչ։ Հուսանք, որ այդպես էլ կլինի։ Այո, ինչա դուր եկավ նախաբանը, անկեղծ ես չէի ընթերցել, այս առակը շատ կպչուն է ու քեզ ստիպում է գիրքը ընթերցել, չէ՞։ Նրանք 4-ն ամեն մեկ ինչ որ մեկը, ցանկացած մեկը եւ ոչ մեկը։ Շնորհակալություն մեզ սիրոկալվելու համար, ձեզ նոր գրքեր, նոր աշխատանքներ, նոր ձեռքբերումներ, որպեսզի ձեր ողջավորվածությունը ճիշտ տեղում լինի։ Շնորհակալ եմ։ Բա հրաշք։ Հայկական։ Եվ անցնենք առաջ, այսօր մենք շատ սիրելի հեռուստատեսողներ, նախասեմ, որ մենք զրուցում ենք պրոակտիվ առաջնորդը գրքի հեղինակ Գոր Կարապետյանի հետ։ Անձնական աճի առաջնորդության մասին այս ուղեցույց գիրքը հրատարակել է Նյումեյք հրատարակչությունը։ Գիրքը վաճառվում է բոլոր գրախանութներում, այն կարող եք նաև պատվիրել online newmeg.am կայքում։ Վստահենք, որ այս գիրքը շատ շատերի համար դառնալու է առաջնորդ լինելու ձգտումների, ինչպես նաև սեփական թիմն ունենալու լավագույն ուղեցույցներից մեկը։ Հիմա դիտենք գովաստ եւ շարունակենք մեր եթերը, դեռ ունենք անելիքներ։ Այո, այնինչ կան, Սաթենիկը խոհանոցում երկար ու ձիգ մեզ պիտի ցույց տա ինչ է պատրաստելու այսօր։